Տարիներ առաջ համացանցում բուրըն քննարկվեց Շուշաննա Թովմասյանի հարսանիքը։ Շուշաննան ամուսնանում էր ռեժիսոր Վահե Սայանի հետ։ Ակտիվ քննարկվում էր այն փաստը, որ Վահեն հարսանիքից մոտ 2.5 տարի առաջ ամուսնացած է եղել։ Շատերն էին քննադատում Շուշաննային ընտանիք քանդելու մեջ, սակայն մի քանի անգամ Վահեն իր խոսքում այնպես էր արտահայտվել, որ նա եւ Շուշաննան միասին են եղել իր ամուսնալուծությունից հետո։ Հարցազրույցից մեկի ժամանակ Վահեն նշել էր. «Ես եւ իմ նախկին կինը Մարինա Սայանը 1 տարուց ավել է ինչ ամուսնալուծված ենք, գիտակից մարդկանց նման»։ Ինչ վերաբերվում է իմ եւ Շուշաննայի հարաբերություններին, ապա այո, մենք հիմա միասին ենք եւ պետք է նշեմ, որ ես մինչ Շուշաննայի հետ հարաբերություններ սկսելը բավականին երկար ժամանակ ամուսնալուծված եմ եղել», ասել է Վահեն տարիներ առաջ, երբ ինքն ու դերասանուհին դեռ ամուսնացած չէին։ Հավելենք, որ զույգը մինչ ամուսնությունը ընկերներ են եղել։ Նշենք, որ երիտասարդ մայրիկ Շուշաննան միայնակ է խնամում 8 ամսական երեխային, քանի որ մինչև փոքրիկի ծնունդ ամուսնու հետ մեկնել էին Միացյալ Նահանգներ, որտեղ բարեկամներ չունեն։ Նրանց հարազատները գտնվում են Հայաստանում։Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։